Այ սիրելիս, ես քիչ գիտեմ ինչ կուսակցություն կա Հայաստանում։ Մեր աչքի առաջ ունեցած 4, 5, 6, 10 ասեն կուսակցություններ են հիմնական։ Բայց թե ինչ կան, օրինակ Արամ Սարգսյանի հանրապետությունը, եթե որոշի, որ գալիս միանում է շարժման դեմքում, դա թողա միանա։ Բոլորի հետ ված եք։ Ինչ-որ մեկին արգելել եմ ես։ Եթե իրենք ժողովրդի մաս են կազմում, թող միանան։ Չեն ուզում, թող չմիանան։ Սրբազան, եթե հանրագումարի փորձենք բերել։ Բայց ինչին միանան, հետաքրքիր է։ Տավուշանում Հայաստանի շարժման։ Հա, դու կառուցվածքային իմաստով եք ասում միանան։ Այո, հայտարարեն, որ միանում են։ Եվ պահանջում են Նիկոլ Փաշինյանը հրաժարական։ Այ դա ուրիշ է, այդպես ձևակերպել։ Դուք ինչ եք կարծում, այսինքն քաղաքական այն ուժերը, որոնք դեռ քննարկում են։ Դուք ինձ ասեցիք մի հարց, չէ՞։ Եթե դեմ եք, չտամ հարց։ Որ ազատություն եք նշանակում, ազատ եք։ Մեկ հարց ուզեցիք, չէ՞։ Ես էլ ասեցի, խնդրեմ սիրով։ Չտամ հիմա հարցը։ Չէ, կարող չկա։ Խոսենք այսօրվա հանդիպումից, հա, ինչ եք նախատեսում։ Ինչ հանդիպում։ Այսօրվա քննարկումից, դասախոսությունից։ Որ քննարկումից։ Այսինքն ձեզ պատմեմ ինչ եմ ասելու։ Սփյուռքի տարբեր ներկայացուցիչներ այս օրերին ձեզ հետ կապ հաստատել են, օգնություն առաջարկել են։ Շատ մեծ։ Անհատներ, բարերարներ նկատի ունեմ։ Այո։ Անուններ կնշեք։ Ոչ, իրավասություն չունեմ որովհետև։ Սրբազան, հայր Ադրբեջանում պահվող մեր Արցախի ռազմաքաղաքական էլիտայի կալանքի ժամկետն է երկարաձգվել այս առնչությամբ, ինչ ասելիք ունեք։ Դա մեծ դժբախտություն է մեզ, ամոթ է ավելի դժբախտությունից, ինչ ասեմ։ Հերթական այս իշխանությունների ապօրինությունն ու անկամությունը։ Ինչ պետք է ասեմ, Զարի ջան, այս մարդիկ ոչ ամոթ ունեն, ոչ հասկացողություն ունեն, այսինքն անընդհատ նույն բանի մասին են խոսում, ես շատ եմ ցավում, որ բոլորին է, լրատվություն չեմ ասել։ Բոլորին է, այսօր Ռուբեն Վարդանյանի ընտանիքն է քիչ առաջ հայտարարություն տարածել։ Երեկ Ռուբեն Վարդանյանը եկարաձգվեց, նախորդ օրը 2/14-ին Նախադի Ռուբեսյանի հետ, մայիսի 15-ին մյուսների նկատմամբ։ Դե այնպես չի, որ ակնկալելի չէր, որ այդպես պետք լինի, բայց խնդիրն այն է, թե այս պետության ղեկավարությունը, այս ներողություն, մեր պետության այս ղեկավարությունը ինչ է անում։ Այս պահին իրացություն տարբերում մարսպետն է փակ հանդիպում անում բնակիչների հետ, ինչ պետք է սպասել Փաշինյանի սանիկից։ Զարուհի ջան, սիրելի Զարուհի, ճանապարհին խոսեցի եւ դի խնդրեմ, որ սահմանափակեք այս հարցերը, մի քիչ էլ կենտրոնանա մարդկանց այդ հարաբերվելու։ Ինչ է հարցում։ Մենա ինքն էլ ա, Ռուզանան էլ ազատությունը։ Միացվեք եթե դուք անազատ ազատ։ Չէ, ազատությունը անազատ չի լինում։ Սրբազան, վերջին հարցն է ձեր հարցը, խնդրում եմ, չեմ խոսելու։ Ճանապարհին արդեն հարցրեցին, ով հարցրեց, մերին հարցրեց։ Այս մարդկանց գործունեության կերպն է դա։ Ես զարմանում եմ, որ դուք նույն հարցը, նույն կերպ, նույն պատկերը անընդհատ տեսնում եք ու դեռ շարունակում եք մտածել, թե սրանց որևէ բան պետք է փոխվի։ Մթության, փակ, մթության քողիտակ, փակ գաղտնի, ոչ մի հրապարակային, ոչ, եթե խնդիրը ամբողջ գյուղին է վերաբերում, ինչ են առանձին խոսում։ Եթե խնդիրը ամբողջ պետությանն է վերաբերում, ինչ են առանձին գյուղացիների հետ խոսում։ Հասկանում եք, շերտավորում եմ հատուկ կերպով։ Եվ առաջին օրվանից այդպես է եղել, այս խաբեության և ստի պատմությունը հնարավի չէ, հասկացեք։ Այս մարդկանց կերպն է նկարագիրը։ Վարչապետի թեկնածուների քննարկումներից ինչ նորություն կա։ Դուք չէիք բաց, ձեր թեկնածության մասին են խոսում, առաջարկում, ինչպես նաև չէիք բացառել թեկնածության մասին էլ են խոսում։ Ձեր թեկնածու, ես շարունակեմ հարցը, Արման Թաթյանին չէիք բացառել, օրինակ որ տարբեր ուժերի հետ եք հանդիպում, առաջարկում են այլ թեկնածուներ, օրինակ թեկնածուների ցանկում երբևէ հնչել է, օրինակ ինդիմատիր գործիչ Ավետիք Չալաբյանի անունը։
առաջարկներ եղել են։ Առաջարկ չի եղել նման։ Պարզ ասում եմ ձեզ, քանի որ այդպես ասացիք, ուղակի նշեցիք Ավետի Քչալաբյանին, շատ մտերիմ բարեկամն է, կարող եմ ասել, ասեմ, եղբորպես է, բայց նման Ավետիքի անունը չի հնչել գոնե, մինչև հիմա։ Չեք դիտարկ։ Ես։ Ոչ մեկ չի խոսել այդ մասին, բայց փոխարենը խոսվել է Գագիկ Մելքոնյանի մասին եւ Հովանես, ինչ էր, Հովիկ Աղազարյանի մասին։ Սիփազան, թե եւ ձեր տեխնոցի մասին խոսում են, բայց Սահմանադրագետ Վարդան Պողոսյանն էլ է ասել, որ դա հնարավոր չէ, օրենքով հնարավոր չէ։ Դուք ինչ որ տարբերակ դիտարկում եք, որ օրենքը օրինակ շրջանցեք։ Թե չէ, այսինքն չեք էլ ժխտում։ Տեսեք, ձեր անունը ինչ է։ Գայանե ջան։ Ես այդ հարցերին չեմ պատասխանելու, այդ հարցերը տվեք իրավագետներին, իրավաբաններին, սահմանադրագետներին, հիմա թողեք ես երեխեքի այդ երիտասարդների երկու բառ ավելի խոսեմ, եթե կարելի է, այդ հարցերը իմ տիրույթում չեն, նույնիսկ են առաջի հարցը իմ տիրույթում չէր, ծայնագրում եք դուք։ Ես նկարում եմ, օպերատոր եմ ես։ Դե ասեք, ես կողմ նայեմ։ Լսեք, սիրելի Գայանե, ձեր շտապելը ինչն է խնդիրը, կարելի է իմանալ։ Ո՞նց է շտապը։ Բացարձակ ոչ, ես ասել եմ առաջի օրվանից, օրակարգ կա, ծրագիրը կա, ամեն ինչ ընթանում է այնպես, ինչպես պետք է, ինչ եք ուզում։ Շնորհակալություն։ Այդ հարցերը ինչ չեն ուղված, սիրելիներ, դուք էլ, քանի որ ինձ եք տեսնում, ինձ եք հարցնում, ինչ ասեմ ես, այդ հարցերը ուղված է քաղաքական դաշտին, ուղված է իրավաբաններին, սահմանադրագետներին, էլ ու ասեմ։ Օրինակ առաջին օրը հանրապետության հրապարակում 1 ժամ ապա 20 րոպե տվեցիք իշխանություններին, որ հեռանան։ Դրանից հետո վարչապետի թեկնածուի մասին հայտարարություն չկա, դեռ չեք անում, ինչպես նաև ճանապարհային քարտեզը չեք ներկայացնում։ Դեռ հստակ չէ, դեռ քննարկումներ եք անում։ Պայքարի ճանապարհային քարտեզը նպատակների։ Հիմա որ այստեղ ներկայացնեմ, լավ կլինի։ Դրան տեղ չկա ներկայացնելու։ Երբ, որտեղ քննարկումների վերջում։ Առաջիկա հանրահավաքին կներկայացվի ամեն ինչ։ Մանրամասն։ Մանրակրկիտ եւ ձեր պատասխանատվությունն ու պարտականություններն էլ կներկայացվի, թե դուք ինչ պետք է անեք։ Սելյուս առաջարկում եմ արդեն դեռ առորվել, որպեսզի կարողանանք ծառայել։ Ուրեմն կասվի, թե ինչ պետք է անեք։